Համտնվող քաղաքի մեջ անշուշտ կրնակ տեսնալ երկու թաբլոգա։ Մեմը գա Բեյրութ քաղաքի ընդհանուր հնարավորությունը, ժողովուրդը, ընկերությունը։ Եվ այդ ընդհանուր ընկերության մեջ հայ հավատականության թաղամասային կյանքը։ Հետևաբար իր գործ անշուշտ ի վերջո կկենտրոնանա հայ հավատականության ճակատագրի վրա, բայց առանց հյուսները բանը լավ դեղապրական բոհեմը մասնավոր ուսարցագիտակ կարել է, քանդվող քաղաքին հայ հավատականության ճակատագիրը, հայոց, որոնք մոտիկ անցյալին վաբենական իրենց հողերեն բրդի դեղամանված, հազիվ գայք հաստատած հյուրընկալ օդար հողերու վրա, որոնց համար վայրերը այլևս էին, վայրի վերում վայրելու խոսքը իրն է։ Ահա Թացյալ անունց կսպառնա, մահվան գտան Գորուստի գսպից թշպակ տարասը։ Քիրկը գսե, «Սև ճիճ սկիզբեն մեր նողին վերաթարցող արքանդեն, և ջուրերու ենին այլևս ոչինչ խավարում է»։ Երբ գմորան ցանգերը նախքին չարչարանած, կլխադում, պազգահադում, գրդում։ Այս տողը կշարունակվի այլորեն, դապակցած մարմինը մեր, բադին վրա արյան բացվող ճյուղավորվող չեղ, և գլուխը բայտող տարասպիր ու մադրուցիկ աշխարհակրթ։ Այս խոսքերը հայտնեցողին մտքին կբերեն ծանոթ պատմական թեմա, իսկ ասիգա սպաս է հեղինակել, որ Բեհամուշ Թեքյանի հետ 1978-ին ունեցած զրույցին մեջ գսել, «Գրիգորն է սողը, ինչ որ բադայեցավ Բեյրութի մեջ, նման էր ամոր, որտեղ ունեցավ 1915-ին»։ Հետևաբար հարց էր, թե ինչպես կարելի էր նման թեմ խոսի։ Ինչպես կրնամ այս դեպքի մասին խոսիլ ու գրել, քոնե այս անգամ մներ ադիգա, քանի որ նախորդը 1915-ը չգրցան խոսի։ Եվ ավելի անդին նույն դեղը գավելցնել։ Թեպերին անդին գա թեպքը, որ ուկա իբրե պրդություն, զրույցներ նշված հատոր է չպսան։ Գխորին, որ հստակ է գացություն, ներգայի թեպքերը կհիշեցնեն կամ կհուշեն, նախկին թեպքը ինչպես կսե հանաստած։ Ըստ երևույթին այն բոլորը, որոնց ականչալուր գրլամ, գտվին գրնություն արդեն անգամ մատահացին, 15-15-ի ժամանակի ստացած ընտերցողը, եթե Բեյրութի է, գիտե թե Երևանի կամ քաղաքին բնակչությունը փակացած է այլազան գրոնական հարամանությունները, որոնք ներդաշնակ խաղաղ համագեցության իրավիճակ էին և Գաբրիին երկար տարիներ է եղել, իսկ Բեյրութին նա հիմնված համայնքային թրության վրա։ Ընտերցողը ասոնց պետք չունի, դեղատությունը Լիբարանյան իրավական ընկերային դրյալներով չսպավի, դեղեկություններու դեղեկատությունը չներ, շեշտած եմ ասիգա, որովհետև դեղակություն քանդվող քաղաքին հրադարության բաղորդայինին ժողովուրդը դեղեկատություն լսել, բավական աշխատեցան, որ այդ սխալը սրբան։ Գործի նպատակը բնավ այդ չէ, որոշ ստանոթություն կարևոր կնկատեմ, որովհետև այդ տվյալները չեն արհամարհված, եթե ոչ կիպ կլինի կրված լարգոր և եկանտվող քաղաքի մասին ինչ-որ հավանաբար գրողի նպատակը եղած է, իսկ եթե նկատի արդեն կսվածը դեպքերն անդին դեպքը, ասոր համար է, որ նույնիսկ ինչ պատճառ է ձախում կարնեն գրիմները, որ գրոնական հարամանությունը կամ ասոր մեկ մարդական խմպակը գլլա նախարձակը, ինչու վսաստկանան գրիմները, ընգերաքաղաքական հարցերը ընդհանրապես վերլուծումի ենթադրված չեն այս գործին։ Ընտերցողը ինքսին անմիջապես կգտնեն քաղաքիմը ընդհարումին և փախումին գրիվին մեջ։ Ես միշտ աշխատած ադենս մտահոգված եմ, որ Բեյրութը չջանցով մեղումը դեղ տնելով մտածել, որովհետև ի վերջո, առ որ Բեյրութը չի գիտեր, պիտի գարտա,
Եվ պետք է որ երկրն հասկանա ում նպատակ այս գործը։ Հաստատի թե չկան մարդիկ իմաստուններ կամ քաղաքագետներ, որոնք շահագրգռված համայնական հարիքները երկխոսության նստած լանգերիները կատրեցնելու քաղաքի բնակչության խաղաղությունը ապահովելու մտահոգությամբ։ Փոխարենը ինչ կգտնե զենքի լեզուն, այսինքն երկխոսությունը սպանող։ Անմիջապես ասենք, թե ընդեցող վերջը նաև սպասի, որ այս գործը հարույախոսական սովորական դասեր կդառնա, ինչպես հատիկական մեր հին քրականության պատմական ողբերում մեջ, կամ անշուշտ պարոյականի խնդիր գործի մեջ, բայց տեղակության ռազմատերի վրա ընդհարումը հարի և չարի արջագադումը չէ սիրելի նրանև, այլ չարը չարին թեն գրիվ է։ Քաղաքին գործանումը գրոնապարոյական նգարակիր ալ չունի։ Քորձը չի նշեր երբեք, որ քաղաքացիները ենթարկվին աստվածային պատիժին, որովհետև մեղկեր քորձած են, ինչպես նման դեպքերում հանդիպին Սուրբ Քրայի թրվակներում մեջ։ Հիշեն ամուսնե մեկ երկուատ Երուսաղեմի անգումը Եզեկիել մարգարեի ժամանակ կամ Սոտոմ Կոմորի գործանումը ողովի օրեն։ Ամենայն դեպս այստեղ Մանաստեզը Քալիկի Չարիկի պատկանը հայտարարողը կամ փոխանցողը չէ, մարգարե կամ կուշակ մեջ է, ան լեզուն գրպանա թեպքը սկսել է ետ, ուրեմն թեպքը կսկսի, հետո կսկսի։ Ուստի հերու պարի և չարի ասպածապարական հարց տեսնել է Բլդյանի Մանաստեղծական քաղաքի մեջ։ Ես անցյալով ցեզիսի, որ Գրիգորը հազարավոր կիլոմետրներ հերու նստած գրկրի այս գործը, բայց այն դեպավորությունը ընդերցողը, որ ինք այդ ուտակն է նգովինը մեջ նստած և կրել։ Ուզեինք բահմա այդ մասին արդահայտվի։ Հնամ զարմանալի չէ, որ Գրիգոր Բլդյանի նման կրողը Բեյրութի քանդումին թիմած անդարտեր չմնաց, շտինեց պատումները ան գործունյա հանդիսալեսի մեզ։ Վերնար ինքը այդպես անդարբեր մնա մանկության, մատանության, երդասարդյան ապոշ տարիներում, երբ իր ներաշխարը ընդգրգեր էր թարաստիսպի, չարթի, տեղանության պարպարոսությունները, զազրելի ոչիրի փիր արարները, գարտացել էր Զաբել Եսայանի ավերակներու մեջը, Բալակյանի Հայ Քողոտան, Երմանտոդյանի անիծի ատարիները, Սիամանտոդան, Երբարուժյան և Տերբոկան, այդ բոլորը Գրիգոր Բլդյանը կարդացած, ուրեմն յուրացուցած է և ժառանգող թե տեսակը այդ երևին։ Եվ Տերբադանի նայված կորովում հարերը թաղի աքսորյալներ հոգեվիճակին, խոսեցուցել էր և լսել ուշադրությամբ Էրզրումցի, Մշեցի, Սասունցի մանրամատները, վերջապես աքսորյալի ժառանգող Գրիգոր Բլդյան քիտակից է, որ այս որպեն ողբերգության գրողն է։ Տեղակությունի հրադարակութեն են սամանյակ մի հետ հրադարակող պատումները, գիշերատարցի անունի ընդակսը դրված համայնաբարգերը գտան այս ամբողջին, այս անգամ պատումից է լինդան, որովհետև քանդվող քաղաքի մեջ չկա ոչ պատում, ոչ հերոս, այսպեսի պատ չկա, տեսակ նորորյա դյուծազներկություն մնելով կիչմուկ են, կիչմ հետորը սենցը։ Ասիկա կգազմեք կրքին եդևը հետնաշխարը գտնված, դժվար է պատկերացնել, որ այս հսկայնությամբ անդատար արդուն իրեն պես Մանաստեղծը կարենալ լուր անցնել խաչի անված իր ժողովրդի դեգորներու նոր խաչելության վրայել։ Առավել հանդիսադեսն է անհետացող ավանդությանը, նույնիսկ կարելի է սել քաղաքագրթությանը, որ իր հայրերում է։ Այս բոլորը անհանդ ուժեր ելնելով իրեն մեզ ստեղծագործ Մանաստեղծին համար, արդարև իրիցը տեղ օրինելու նորը,
Եվի մոբիլիզանի նոր ուղղությամբ հարցուրի կրարավել։ Հագարակ անձնական փորձ գրող այս բոլորի դեղագրությունի հեղինակ իր հոգեվիճակներում նկարագրությունը չի դարձ։ Քնարական փանասխանություն չներ և ընդհանրապես ես բացակայե այստեղ։ Եվ հետո այդ գրիններում օրինակ զենքերու Made in USA, Made in USSR, որոնց էին այդ ընդդերը զանազան խմբակներում ողմեն։ Այդ բոլորը շատ գեղեցիկ կերպով բանաստեղության մեջ կմտնեն, առանց որ բանաստեղծական գեղեցություն ստեղծվի։ Պատնեշի էլի Made in USA կամ Made in USSR հրացանի էլի, ու սև լոսնոտ մորուկի էլի հաղորդվող ոչինչ, ոչինչը ոչ կսվի, ոչ կուտվի, է կան հիմա գրանդնին սասատել ամդի։ Եվ ուրիշ պամը որ կիչ մտերելս ծեզի հետակրքրել, անի որ ոչ միկ տիրական թեմ կիշվե այս կարոսի մրա այդ օրենուքի դեմ, ոչ էրոսը սիրատել, ոչ պատկան, ոչ ադիրավետով կաղապարապոսություն։ Այս բոլորը քանդված են կամ քանդվելու վրա են։ Աստուծո վրա հույս դրած գրոնաբետներու կամ աշխարհի ազնվագատներու պատկանները ցայն պարպարու անապատի են, մտի գնող չկա։ Խրովարարներուն համար ձախրան ու է պատկան փարը։ Մարդասպաններու բուրկը զենք մտացեր է, ոչ իր նալ անոց ձեզ։ Գդիր է ընդանոր անորինությունը, որում կգապվի գարձեք ծրիկ է բող գիրարգված կրտությունը, որ չի ճանշտար ոչ թիր, ոչ նվիրաբետական գար, ոչ որ և է արժեք։ Գրվողներու խմպակներու համար միակ պատկանը գրնալ համազարկ կսե Գրիգորի կիրքի մեջ, համազարկ և գրտեղ ճիչելու, էջ գինը։ Կիրքի մեջ փարի ձաղը կհնչե իբրև բատ քամ, այսպես բաժնած է, բատ քամ։ Եվ երրորդն ալ գրջատված բտքն հետ տրած է, բայց հոն ալ հնարկում ունի, ես այս բաները սիրեմ Գրիգորի գործիքներ։ Երկու հատ այբ կա, ցայնավոր, այդ երկու ցայնավորները հանած է, գրջատված սևեն ավելի, երկու ցայնավորները թիթունավոր երկու հանած է, որպես է արտահայտել է, որ պատկամ այլևս ցայն չունի։ Բարապատ։ Իսկ գործին առաջին էջին վրա նորեն սկիզբի հարցը կա, այս անգամ մեր անանուն հայ առաջին Փանաստեղության խնդիրը Վահագնի ծնունդը այդ դրենք սկսի և վերջավորության դարձյալ ուրեմն առասպելական պատմություն մնա ծիծաբանական։ Գործին առաջին էջին թրված էր Վահագնի ծնունդեն ծիծաբանական բադարիք։ Վերջին էջին մեջ նույնպես կմեջ բերվին ծիծաբանական պատկերներ, հիշատակումներ, Աֆրոդիտեի և Ադոնիսի անուններ։ Հայ և Փյունիկյան ճաստվածներու ներկայությունը կնշե առասպելականությունը և հավանաբար կխորհրդանշե քանդվող քաղաքին գաբը Փանաստեղությանը։ Գարձեք թե Փյունիկյան աշխարհի մեջ ծաղվող հայ ստեղծագործ միտքը, մշակույթը, Ադոնիսի պես պարազենը, մահացու երկու վիրավորված է երկուս չէ, որ Քարմելթյան Ալիմոն ծաղիկի պես Գրիգորը Հովա ծաղիկս է Ադոն փոխարեն, ապրի ինչպես Գաբրիել Ադոնիս Աֆրոդիտեի մոտ։ Հիմա անշուշտ այս անուններում երբ կհանդիպի, անմիջապես պիտի դիմենք, որ այդ անուններում եթե ինչ ծիծաբանական պատմություններ կան, պետք է մտնենք, այլապես չենք հասկանալ Գրիգորի կողզը։ Ադոն համար ասեմ, որ Գրիգորը գարտալու համար իրեն հետ
բոլոր մյուս մնացած քննդրումները պետք է կատարեն, որ Գարենա ընթերցողը ամբողջացնի։ Որով է դեր գմայթի աբագիի եդին բախված կնուղ Ադոնիսին և արյունենք էլ է ոչ մեկ փոխագերմյալ հողածաղին։ Առավել հուսահատիչ է բայց վերջին դողը, մի մորնակ, որ առաջին դողը արևով գսկսել, արևը աչքի մեջ պայթով, ավելով էջին վրա, հոդիկ, այսինչն ավեր, որ ավելովը գնան կասկնալով գամեր է։ Եվ հետո վերջին դող համակիրքին նույն մեզ կսել և պած կողույ են, բողյուղ են, մեզ չի կար, ոչ մեկ արեն։ Արևը Ֆրիփոր Վեհանուշին խոսած է այդ հարցազրույցի մեջ, լսած է ինչ նշանակություն ունի իր գործի մեջ, անակ որ այս պարակային դժվար չէ ինձ համար դիտնալ, որ երբ արևը գար, ճշմարտության դերակերպ է, ուրեմն ճշմարտության պայմանն է։ Երբ որ մեզ ոչ մեկ արև ժայթքով կած գույնի է գսի, այլևս կնշանակե, որ ձախով ոչ մեկ ճշմարտություն, ուշ չէ գա, որ ճշմարտությունը ձախ։ Իսկ ուրիշ բանը, գույնին, որ շատ նման է իր բրեփար, գույնին, քան տվող քաղաքին մայրն է, ամբողջ քոյության խնդիր մն է, որ մի քան տվի։ Մանգետուր չի կար, որ եվ է ծաղիք, գոյուղին չի փոխագերվը լինի մաստի, գմնա ինչ որ է, քոյությունը միշտ նույն գոյուղի վիճակի մեջ է։ Այս է թերատրվածը մեզի, Հանաստեզայան խոսկը այս է, որ գեհետամնտ է, որքան հերույ է, այս է, որ գեհետամնտ է, բերուտ ծիսս պարող ծիսմս խողը, գարտացին կայնորը, իսկ այս պոլորեն երկ ամեն ինչ կկան տվի, այսինքն առաս բերապանությունը կկան տվի, սերը կկան տվի, ըստեղծագործությունը կկան տվի, մշակույթը կկան տվի, ուրեմն այդ բոլորը ծնելով այլևոր կհերկվի գործելով, թերևս, որովհետև խնդիրը կհասնի ոչինչի վիճակին։ Եվ ես Ադոր մեջ տեսա, որ քրդությունն է, որ կթարնա ոչնչությունը, և ոչինչը քրդությունն է գործի մեջ։ Եվ հետո նույնիսկ այս Ադոնիսի պատմության մեջ, որ վերագենտանության մարնացումն էր, այսի պարնար անցնավորությունը կմարնացն էր, ձևով ուրեմն ինչ-որ գհարնե, վերագենտանանը, այդ ալ ուրեմն խնդրո արարգայի գործի մեջ։ Եվ ինչ-որ գմնա, լեզում առաջին դորեն անիգա գարարդ է, անոր է, որ կանաստեզը գվերակրի գարուցով ալան անգաման, դեղարդություն կանտվող կաղարդիմ համար կանաստեզական գրապանությունը գգարուց է կանտումը, այսինն կանտավումը կանտումին, այդ է, որ նորորիատույցազներգություն մգրնանք սեպել այս գիրկը, ներեցեք համարձագությանած, պայմանակ, որ իմը դիմնենակ, որ հոս թույցազ բաղում թրվակներ, դրամապանական գաբեր, ոգեշահ եզրագացումներ, կացագայ են ինչպես որսի այդ լեզվին պացվիլ ընտեպքին նալ պետք է ավելի զարկացնը, աժմ իմա հոս պիտի են ամը և պիտի սկսի մի քանի ընտերցումներ գանարել, բայց ամենեն առաջ քիրկը, երկվոր թրադարարությունը մեզի սկանչիրի նոր ուղ
այդ իրեն վերջին մասը դիտի գալ կամ ամենն առաջ, որ պարաստեղություն չէ արձակ։ Երկրորդ դպարտության առիթով Գրիգոր Ռոզ հետ քրություն մազերցուցա, դեռ որ առաջինի մեջ չի շալի։ Այս քրությունը քրվեցավ, բայց ինչպես, ինչ վտանգներու դիմակալումով, խոսիր դեպքը անչափելի արարք ունի, անորեն Ռոզիս թեմ հանդիման կտնե անանուն և անսահման օտարին, փանալ լեզուն քրդության առջև, իր հավանական ռիսկերով, ահա անհրաժեշտությունը, և ասով խնդրական կթարնան փանաստեղության ընծերած ապահովությունը ու հանգիստը։ Կարելի չէ նույնանալ թեպքին, ձայն ունենալ, դիրաբերել, բնագիր անոր մեջ։ Թեպքի մեջ իբրև հանգե արտաքսումն է։ Թեպքը է, ինչ որ գուկա և ինչ որ չէ, ոչ ինչ։ Պետք է մշտապես սկսել, բռնանալ լեզվի վրա, կրնապարել անոր քերականությունը ու ձեզը, խորտակել նեգության դրամապանությունը, դերևս ասոր համար այդ լեզունը հայտնվի իբրև օտար լեզունը, հագալեզունը պանող լեզվին մեջ։ Ինչ է օրինավիճակը անմիավոր, քաղտող, շեղող և դարասպիր խոսքին, մագերևույթ կրություն ոտորակված։ 1976 հսված է ասինը, ուրեմն ասիգա, ձևով մնսենք, որ շարժիչ մնե, որ նավագինը եդևը, հետ կրությունը, եդևը թրված, գարաշնորդ է վեզի թեվի կործի մեջը ճանապար ուղությունը կտնելու եմ թրվել։ Մի քանի էջ միան մի դիգարդամ, ծկելով, որ հետո դուք ընպոշնենք, դուք հարանցին նարտակ և հրատաթար, հրազար, լուսարկերի մեջ կունավոր ուպերու պազմարցակ հրախաղություն։ Գաբրին, և իբրև այս տուր աղերի հասների կաղակ ընտվին, հշուրներ արևու, վանգի բայտում են ետ։ Կետնամոր ծենյատները ծուրդին որոտման հշուրներ օրենքի, իրարութ եմ հողին մոտ հավասար, որեն դուս, անոտի և ոտար իրարում միացյալ, և ինչպես է տարորեն անորեն։ Եվ գավարդին թվին բանդոգի ներքին հարկարումները նոր, ընգալուջին մեջ լսով բախված մանրապով, և բաստարի մրա լուսադիպ կարծանակրվին լերին հաղորդումները հերավով բայկարներում։ Երբ կանտարգին, բադերը երկնակեր շենքեր ու իբրև ծնորագան, հեվերակին կանտարգին։ Մինչև ոս կարտացի մեգական դողով, հիմա այսպես պինի գարտան, ուրիշ ձևով վերջը հիշարության միր։ Հրատատար, հրազար, լուսակերի մեջ կունավոր ումպերու կազմարցակ հրախավոր։ Գաբրին, և իբրև այս նուր աղետի հասաների կաղակ ընտվին, հշուրներ արևու բանգին այդում են են։ Կետնակոր սենյակները ծուրդին որոտման, իրարութ են հողին մոր, հավասար, անոտի և ոտար իրարու միացիալ, երբ գավարդին թվին բանտոգի ներքին հարտարութներ հշուրներ արևու վանգի բայտում են ետ, հշուրներ օրենքի, օրեն թուրս, և ինչպես է անտար օրեն անում։ Եվ բաստարի մրա լուսադիպ կարծանակրվին լրին հաղորդումներ հերավոր բայկարներում։ Երբ կանտարգին,
Բադերը երկնակեր շենքերի իբրև ցնորական հեվերակիր քանդակում։ Հիշես ինք, որ ինգավ մութին մեջ, հիշես ինք, հիշես ինք, որ ինգավ մութին մեջ, հիշես ինք, մարդ չգար, գար միան աչքը սև ճարտի վրա։ Մինչ հողեն հառնող կշուրները ուժերու, գգազմեն գլոր լրությունը չուրին ողորցան։ Հիշես ինք, որ ինգավ մութին մեջ, հիշես ինք, մինչ հող են հառնող կշուրները ուժերու։ Հիշես ինք, որ ինգավ մութին մեջ, հիշես ինք, գգազմեն գլոր լրությունը չուրին։ Մարդ չգար, գար միան աչքը սև ճարտին վրա, որ մորցան։ Հիշես ցու, քաղաքը հնգվող, որ ուներ ամփոխը մորցված ընդի մամարդյալ ամփոխիքը։ Եվ ավերակներու տագին խճանգար ժպիտը գնոչ տիրող, քաղաքներու ավարված, հողադարված քարտեսին, Պոմպեի, Պերիտոս, հիշես ցու և ավերակներու տագին խճանգար ժպիտը գնոչ տիրող, քաղաքը հնգվող, քաղաքներու ավարված, հողադարված քարտեսին, որ ուներ Պոմպեի Պերիտոս, ամփոխը մորցված ընդի մամարդյալ ամփոխի դեմ, քաղաք մեղավորած և բղձոց, մարդասպանած և բռնկած, արբակիրած, մարդեր ուզականած, հիշես ցու մի գիշերի և իշխանում։ Ցեղնրջական արդեղությանց, որ վիսկիի շիշմը մի զարկույն գմնա մորցված բարուհանի ափին, ամփոփող փայլում բակտերները բարուհիներու հոսանուտ, գանքում թողացող հրցի տեղադարապան, համազարդ, բատ, քամ, բատ, քամ, հտքմ, և հրտենք ճիչը, հրատատար և հրտենք ճիչը, վերնամ ավերցնը, չի գա։ Եվ քանի մը խաղեր էլ ու չեմ գիտեր ետան հտրացած։ Դողեր գան ավերցի ետ կրի, այս թուք, մինչև էրջի մասնի մեջ է, և ես զարմացած եմ, որ ասպես թան գլական աստեղության մեջ, որ մահարցուցի կրի։ Վերջնական արդյուն կգախված է մարդնչող ուժերեն։ Եվ ռազմագոչ բադուհան է բադուհան, ցողնի վար անանուն թիակ և անանց վավերաթուղթի համընթաց, մինչև հյուրելու և թերգային, թողացող ու ժանքով ու թղերկացող անդուհան կտոնունք, քաղաքի տանցությունը գտարկաթապացի ավազան։ Վերջնական արդյուն կգախված է մարդնչող ուժերը և ռազմագոչ բադուհան է բադուհան։ Ցողնի վար մինչև անանուն թիակ, հյուրերու և թերգային, և անանց վավերաթուղթի, թողացող ու ժանքով ու թղրտացող անդուհան կտոնուտ, համընթաց, քաղաքի տանցությունը գտարտատապանցիկ ահազան։ Վայրազուրկ շրջի կամ գետոնախ ուսանքով պամպուշներու մեզ սրընթաց, կամ գավոտ է երկար երկին դեմ բրնված կրչող պատկերներ ու սարսապին, հոն վարոտի թող և տնտանոտի փողը մի ու պիկ վարոց մերյալի, միշտ նայող սեր, հրատատար, հրազար, կամ նախտ, նապալ, թոներով մոր շերջու նրացանացեքում, մինչ բաղած աչքի մեջ կհագի բարձվող հերարցակումը կաղաքին արգիզված։ Հրատատար, նայող սև կարայր են դուրս բեր կան վիրավ իր ջերմակ ու մրոց սերմով։ Հրատատար, կարայր են դուրս
Rasa, Berkan Vira, Gam, Nap, Akar, Tonerov, Mod, Irgermagul, Baron Sermov, Șerciun, Rasa, Nacecum, Inci, Pavazaci, Meci, Hagi, Barzo, Herar, Sagun, Kavadin, Arbaț. Harbaț, Harbațite, Iepeme, Irena Herz, Iepu, Baikini, Mici. Lărupiun, vor îl la tep lezvin meci. Ați zici pe scârnăm cosi hangarț? Anând meci ai stanțăra hugin meci, zora șarjă care o tep ginte, el e jait gol. Ați zici pe scârnăm cosi hangarț? Harbați harbați tem, anând meci ai stanțăra hugin meci, Երբեմն մը զորա շարժը պարել թեպքին տեմ, իր էր ահերց երկու բայտումի միջև, երբ է լրություն որը լա թեպք լեզմի մեջ ժայնքով, պեմ ու մերապան մի մոսներ կմեկնեն, կգրնեն ասպանություն ահանքին։ Բա համայացած փողոց ու փորոդիկ, ուր գծկված մամիկ մգնայի լուսնին, փորին երկու կանոթության, բայց ամենեն հանդակ օրերն ալ մերել ներգան չորստի։ Եվ լուսինը մու մենք վրացի ենք։ Ջերմակ ժայտ արյան տխո, հարված հարվազի տեր, և շրջո խանգանձա հողմ գաբարե հողքին, պայրուն զուխերը զագոտկեն ու լտված տուներում, գմախներ աղի հողում տեմ, հողեն տու շայտող սրուխներ ոտի։ Համայացած փողոց ու փորոդի, հարված հարվածի թեմ, ջերմակշայտ արյան պխող, ուր գծկված մամիկ մգնայի լուսնին, և շրջող հանգարձահող գաբարե խորքին, փորին երմուն կանոտության, հայրուծ ու խերը ձագով կեն ու լկված տուներում, բայց ամենեն հանտարդ օրերն ալ մերել ներկան չորստին, գմախներ աղի հողում տեմ, Եվ լուսինը մենք դրացի են, գովենտու շայտող սվումներ ոտին։ Անոնց պած պերանդերը գվորանչեն բաղ կարերում դա, երբ երևան գամարավոդը անտիսավորապես գվորինվի հրացանի պոմեն։ Անոնց պած պերանդերը գվորանչեն բաղ կարերում դա, երբ արյան անցրևի խարան լջակի մոտ, երևան գամարավոդը անտիսավորապես գվորինվի հրացալին պոհին։ Անշուրտ կարձեմ հասկացակ, երբ եմ ընգրկնեցում իմ այլերը պարջում, անում իմ որովին, երբ եմ հանձեղ ուներում։ Մեկալ արգարտամ ծեր թանգակին և սուպժաները չարում։ Եդատրվող գգրտմակրգին ջերմակ պեյուտի վրա։ Եվ թեր մարդիկ կանագրող։ Եվ պերնադար նավեր գսպասեն պիրեյայի կարապներում։ Թուք էիք սիրվդող։ Եվ նավտապերց տորբիղներ գսուրեն հրմանտաններեն իրիկվան ծխող։ Եվ պացական արինչներ գաջին բարդեսներում խաղաղության մանիշայակին հաշիշով ոծում։ Փողեր ու պալասանը չգա, արգիրված, արդոնված զինա մանգա բաջարկ, ժայտ կսերմին, բաղ զիստ նիվեր, մարդ ուզենը այսօրը շատ տրամբյուն աշահիր։ Հերակիրներ գետատրվող գգրնակրվին ջերմակ պեյուտի վրա և պերնադար նավեր գսպասեն Պիրեայի կարապներում և նավտապես տորմիրներ գսուլեն հրմանդաններեն իրիկման և պացական արիչներ գաջին բարդեսներ ու խաղաղության մանիշարարդուն հաշի շողոցում և տեր մարդիկ կանավող, թուք էիք սիրվդող ծխող, թողեն ու պալասանը չգա ժայտ կսերնին բազիստի վեր, արգիրված արգոնված զինամանգավաճարկում, մարդ ուզեն է այսօր շատ թրամ վրնաշային։ Եվ լեզուն երկար օրեն գլզե, գլզվրդե, ռազմահան, ոսկը, բջիջին։ Դար պաղատիր,
հսկուքի արև։ Մանուկի գրուխ մգբայտի համայության մեջ նեխող, երբ ծուցաբերգիմը ելին, լարված բուբրիկմը աչկերը պացխը պեց կնտագանար, մարմինը գոլորվի, գոլորվի, կամ ող կուրջի վես կծանքի։ Ուրիշ սեղով նույնը։ Դարպաղատիր հսկուքի արև, մանուկի գրուխ մգբայտի համայության մեջ նեխող, Եվ թեր թերսան երախաներ գանձնով, Եվ ծուցապերգիմը եդին խուժող կաղաքի գարմիր արկանտեն, լարված բուբրիկ մաչվերը պած խտեց կրտագար, մարմինը գոլորվի, գոլորվի կամ բող կուրջի եսվծանքի։ Բայց ինչպես եղավ վայրի վերու վայրելու։ Բաց պերանում, բաց, նայե հոս, նայե գրակ ամեն գիրության տեմ, Նդրակ, պաց կերանը, պաց, եվ եղան կանգած ու գրգին անորեն, նայե ոս, որվա մեջ տեղով եղան կարյան ձեզ բոլորանը վեր, նայե աղջեգամ անգություն, գրակ, եվ ծերգավույդ երիկներում մեջ երազախարը, ամեն կիրության տեմ, ագանը տեմքի, նդրակ, սկիսպեն բադրվածքը, սկիսպի Եվ եղան կանգարծ ու գրգին անորեն, որվան մեջ դեղով եղան կարյան ձեզ բոլորանվեր, ալ չգամ անգություն, եվ ծերգաբույդ երիններում մեջ երազախարը ագանը թեպքին, ըսկիսմեն բադրված կսկիսմին։ Լսապողի մեջ թանցր լջացումը ծմրան անցրևին լրության թուքի, երբ փողի մեջ բարձրակնած սերնամտերկը աշխարհին, Իս ծերեգը թվարգով բերելներու հանդար ու միակիցը հոսողություն ձողու պացերը, պնագան է սաղայն, որ առանց նաշնորյալները լան միշտ, կերակույն ուժ, առանց որուն անգարելի է կրել, գրակմար, որոր ծանգություններում վրա, որ առանց նաշնորյալները լան միշտ, չզրգվին իրենց իրավունքները, կերակույն ուժ, Զիվոչ մեկտեղ մարդ հավասար է հարդին, առանց որուն անգարելի է գրել, գրակմար, բոլոր ծանգություններին գրակմար, շնորհակալ եմ։